Կեցցե Հայաստանը, կեցցե Ֆրանսիան, կեցցե բարեկամությունը։ Բոլոր ելույթներում շնորհակալություններ են ու շնորհավորանքներ։ 13 տարի առաջ է գործունեությունը մեկնարկել Ֆրանսիայի եւ Հայաստանի բարեկամության արգասիկ բժշկական հաստատությունը։ Այս տարիների ընթացքում հազարավոր արցախցիների ու սյունեցիների փրկված կյանքերն ապացուցում են սրտանոթային կենտրոնի գոյությունն անհրաժեշտություն էր։ Ամբողջ ընթացքում այն նահանգը, որը մասնակցություն է ունեցել ֆինանսական աջակցություն է ցուցաբերել այս պրոյեկտի իրականացման համար, ոչ մի ներկայացուցիչ չէր ուղարկել, որպեսզի տեսնի, թե ինչ է վերջում ստացվել։ Եվ այս ֆորումի շրջանակներում այց տեղի ունեցավ Հարավային նահանգի, Բուժդրոն նահանգի ներկայացուցիչների եւ իրենք այսօր տեսան իրենց վերջնական ապրանքը, թե ինչ է ստացվել այդ համագործակցության վերջնակետում։ 1.5-ից 2 ժամ ոսկե ժամանակ։ Սրտամկանի ինֆարկտի դեպքում րոպե առաջ ցուցաբերված օգնությունը կարևոր է։ Գորիսում գործող ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնը հագեցած է բոլոր սարքավորումներով։ Այստեղ աշխատում են Հայաստանի ամենապրոֆեսիոնալ սրտաբանները։ Հիմնադիրները մեծ ուշադրությամբ զննում են յուրաքանչյուր սարք, լինում յուրաքանչյուր վիրահատարանում ու հիվանդասենյակում։ Ֆրանսիայի նմանատիպ կենտրոնների հետ համեմատելիս էլ վստահաբար հայտարարում են. Այստեղ տարվում է նույն մակարդակի սերվիս, ինչ որ ֆրանսիական հիվանդանոցներն են։ Բայց այս հիվանդանոցը ավելի կոմպակտ է, ավելի կիպլիկ է, որովհետև մենք դա պատրաստել ենք զմական շրջանում միայն բանի համար, սուր ինֆարկտների համար։ Իսկ հիմա մեծացրեցինք եւ դառնալու է սիրտանոթային բոլոր հիվանդությունների համար։ Ինչ տարբերություն կա։ Իմ կարծիքով տարբերություն չկա, քանի որ նույն ֆրանսիացի բժիշկները, որոնք գալիս են հաճախ այստեղ տարին 3-4-5 անգամ գործելու, իրանք տարբերություն չեն գտնում այստեղ աշխատելուց եւ այնտեղի աշխատելուց, ոչ մատերիալից, ոչ անձնակազմի գիտելիքներից, ոչ իրենց սպորտից, որևէ տարբերություն չկա։ Հայաստան-Ֆրանսիա ապակենտրոնացված համագործակցության շրջանակում Գորիս ժամանած ֆրանսիացիներից շատերն էին այցելել սրտանոթային կենտրոն։ Գորիս հասնելուց հետո ավելի վստահ ենք ասում, որ այս բուժհաստատության կարևորությունն անչափելի մեծ է, ընդգծում են հյուրերը։ C'est la deuxième fois que je viens en Arménie. Հայաստանում երկրորդ անգամ եմ, Գորիսում առաջին։ Եկել եմ հիմնադիրների պարոն Ավետիս Մատիկյանի եւ տիկին Միշել Սենոյի հետ։ Այնինչ տեսա, իհարկե գոհացուցիչ է, եւ այն ամենն ինչ այստեղ արդեն արկա է, նոր ներդրումներ անելու ցանկություն է առաջացնում։ Բարեկամ երկրից պարբերաբար ժամանում են բժիշկներ, որոնք աշխատում են տեղի մասնագետների հետ։ Կենտրոնն ի սկզբանե ստեղծվել էր միայն սրտանոթային հիվանդություններ ախտորոշելու եւ բուժելու նպատակով։ Այսօր մատուցվում են նաեւ բազմաթիվ այլ ծառայություններ ու արկա են տարբեր սարքավորումներ, նույնիսկ տարածաշրջանում եզակի մամոգրաֆ։ Այսքանով սակայն չեն սահմանափակվել։ Սրտանոթային խնդիրները մենակ չեն գալիս, ոնց ասած, դա անոթային պաթոլոգիա է, որը ցավոք սրտի ամբողջ օրգանիզմին է վերաբերվում եւ սրտանոթային խնդիրը դա ընդհանրապես մեկ մասն է։ Իրեն զուգահեռ զարգանում են մարդկանց մոտ նաեւ գլխուեղի անոթների խնդիրներ, պերիֆերիկ անոթների խնդիրներ եւ մենք ունենք ծրագիր նպատակ, որպեսզի դառնա ոչ միայն սրտանոթային կենտրոն, այլ ամբողջ անոթային պաթոլոգիան ներառենք։ Մեծ ցանկություն կա, մեծ ջանքեր են դրա համար գործադրվում, պերսոնալ ենք պատրաստում, նոր մասնաշենք ենք կառուցել, հագեցրել ենք ժամանակակից սարքավորումներով եւ պատրաստվում ենք նոր էտապի։ Ֆրանսիային հաջողվել է Սյունիքում հիմնել գերժամանակակից կենտրոն, որ նոր օրի զարգանում է։ Լեռնային ճանապարհներով այս մարզում առողջապահական ներդրումը կենսական կարևորություն ունի։